Տարի երեկո սիրելի հեռուստադիտողներ, Հայլուր ամփոփում է մայիսի 21-ին լրահոսը։ Մեր օրվա թեման՝ Հայաստան, Արցախ։ Ովքեր են այն դավադիր ուժերը, որոնք ուզում են հոխանձնել ու պատասխանատվությունը Հայաստանի իշխանության վրա դնել։ Հայաստանի վարչապետի Ղարաբաղյան մեսիջին անդրադարձել է Արցախի նախագահը։ Ես չունեմ այդպիսի տեղեկություններ, որ կան այդպիսի ուժեր եւ կան այդպիսի գործիչներ։ Խորհրդարանում ապրիլյան պատերազմի հանգամանքները ուսումնասիրող հանձնաժողովի նպատակներն ու վտանգները, ինչ է նորից քննարկվելու։ Առավելագույնս մանրամասնորեն ծանոթանալ այն իրավիճակի օրերի տեղ ունեցած իրավիճակներին, ժամանակի, այսպես կոչ քրոնոլոգիային, թե որ պահին ինչ է տեղ ունեցել, որքանով են պատրաստ եղել մեր զինված ուժերի պատասխանատու հայրերը այդ պահին։ Ադրբեջանում նորի զորավարժություններ են կրկին լայնածավալ։ Զորքի վարժանքները ղեկավարում է անձամբ պաշտպանության նախարարը, Երևանի արձագանքը։ Ռազմական ուժի նմանօրինակ դրսևորումները չեն նպաստում խաղության նպաստող մթնոլորտի ձևավորման ադրբեջանական հանձնառության իրականացմանը։ Եվ Հայաստան, Արցախ, որքանով են հիմնավոր դավադրությունների մասին պնդումները, Ստեփանակերտից Հայլուրի հարցերին կպատասխանի քաղաքագետ Էդգար Էլբակյանը։ Եվ այսպես 3 ժամ փակ դռների հետևում բուրըն քննարկումներից հետո այսօր խորհրդարանի իմ քայլը խմբակցությունը որոշել է հնարավորինս շուտ բարձրացնել 2016-ի ապրիլյան պատերազմի հետ կապված քննիչ հանձնաժողով ստեղծելու հարցը։ Դրա անհրաժեշտության մասին 3 հայտարարել էր վարչապետ Փաշինյանը։ Դեռ որևէ մեկը չի հաստատել Փաշինյանի երեկվա սկանդալային հայտարարությունը, թե նախկին կոռուպցիոն համակարգը ներկայացնող ուժերը փորձում են թշնամանք հրահրել Արցախի եւ Հայաստանի ժողովրդի միջև, նպատակ ունեն ազերծել դավադիր պատերազմ։ Նման ուժերի մասին տեղեկություն չունեն օրենսդիրում, չգիտի Արցախի նախագահը։ Տարոն Կոխլիկյանն է իմի բերել զարգացումները։ Ապրիլյան պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող խորհրդարանական քննիչ հանձնաժողով ստեղծելու Նիկոլ Փաշինյանի մտադրությանը անդրադարձել է Արցախի նախագահը։ Հայաստանի խորհրդարանում իմ քայլի падգամավորների հետ հանդիպումից հետո Պակո Սահակյանը շեշտել է, որ այդ հանձնաժողովում պետք է մասնագետների ներգրավվել։ Եթե կա այդպիսի անհրաժեշտություն լրացուցիչ աշխատանք կատարելու, ահա ցանկալի է, որպեսզի ներգրաված լինեն այդ խմբում կամ այդ խմբերում մարդիկ, ովքեր ի վիճակի են իրենց մասնագիտական կարողությունները օգտագործել։ Ինչ է քննարկելու հանձնաժողովը։ Իմ քայլից Հովիկ Աղազարյանն առաջինն է բացում փակագծերը։ Առավելագույնս մանրամասնորեն ծանոթանալ այն իրավիճակի օրերի տեղ ունեցած իրավիճակներին, ժամանակի, այսպես կոչ քրոնոլոգիային, թե որ պահին ինչ է տեղ ունեցել, որքանով են պատրաստ եղել մեր զինված ուժերի պատասխանատու հայրերը այդ պահին, պատրաստ եղել, որքանով ոչ, ով է թերացել, ով չի թերացել։ Հայտնի է, որ ապրիլյան պատերազմի ընթացքում զինված ուժերում հայտնաբերված խախտումներից հետո մի շարք բարձրաստիճան զինվորականներ լքեցին իրենց պաշտոնները։ Նրանց մեջ էր նաև գլխավոր շտաբի հետախուզության վարչության նախկին պետ Արշակ Կարապետյանը, որը Թավշյա հեղափոխությունից հետո վարչապետի խորհրդական դարձավ։ ԲՀԿ-ական Նաիրա Զորաբյանը կարծում է, հանձնաժողով ստեղծելու կարիք կա, նոր բացահայտումների հույս ունի։ Որպեսզի հասկանանք, ով էր գողացել, ասենք, վարելիքը, դիզվարելիքը, երբ որ տանկը գնում էր եւ կանգնում էր կեսից եւ զոհեր էինք ունենում, որովհետեւ գողացված դիզվարելիք է եղել։ Հանձնաժողով ստեղծելը վտանգավոր է համարում Վազգեն Մանուկյանը։ Հանրային խորհրդի նախագահը 2 շաբթի արտահերթ փակ նիստեր հրավիրել։ Ըստ պաշտոնական հաղորդագրության, Մանուկյանը մտահոգված է նաև դավադիր պատերազմ հրահրելու, որոշ տարածքներ հանձնելու և տեղի ունեցածի պատասխանատվությունը Հայաստանի կառավարության վրա դնելու վարչապետի հայտարարություններից։ Դրանց մեջ վտանգավոր ուղերձ է տեսնում քաղաքագետ Աղասի Ենոքյանը։ Մեսիջը այն էր, որ պատերազմի հավանականություն կա և պատերազմի ժամանակ հողեր հանձնելու հավանականություն կա, այսինքն դա այսպես կոչված Լավրովի պլանն է։ Հա, եւ ուղղակի այստեղ պատասխանատվությունը Նիկոլ Փաշինյանը քցեց Ղարաբաղի իշխանությունների վրա, հայտարարելով, որ այ նրանք ուրեմն հողեր են հանձնելու, հետո պատասխանատվությունը քցեն իր վրա։ Փոխանձնողների մասին ոչինչ չգիտի Փաշինյանի թիմակիցը։ Ուժեր չկան հողեր հանձնելու հետ կապված, ուժեր չկան։ Փաշինյանի հաջորդ սկանդալային հայտարարությունը կոնկրետ ուժերի մասին էր, որոնք ըստ նրա փորձում են թշնամանք հրահրել Հայաստանի եւ Արցախի ժողովրդի միջև։ Հայաստանի խորհրդարանում հայտարարությունը արձագանքել է Արցախի նախագահը։ Ես չունեմ այդպիսի տեղեկություններ, որ կան այդպիսի ուժեր եւ կան այդպիսի գործիչներ, ովքեր
նախապատրաստվում են այդպիսի դավաճանական գործողությունների վրա։ Թեև Փաշինյանն ասում է կոնկրետ ուժեր, բայց նա իր Զոհրաբյանը չգիտի կոնկրետ ում նկատի ունի նա։ Ոչ տեղյակ չեմ, բնականաբար չեմ կարող տեղյակ լինել, որտեղ վարչապետ Փաշինյանը ոչինչ, ոչ մեր քաղաքական ուժին, ոչ էլ որևէ մեկին իր այդ ինֆորմացիայով չի կիսվել։ Երբևէ չի կարելի Հայաստանի եւ Արցախի մեջ բաժանարի գիտնել, որտեղ մենք մի հանրույթ ենք, մենք ունենք մեկ ընդհանուր շահ։ Բաժանարար գծեր չդնելու եւ մեկ ընդհանուր շահով առաջնորդվելու տրամադրությունը իշխող է նաեւ Ստեփանակերտի փողոցներում։ Բոլորս էլ հայ ենք, ընդհանուր մի հայրենիք, Հայաստան հայրենիք։ Բախտ է ուժ միանալու Արցախը Հայաստանի։ Սորը լինի մի տարի հետո լինի 30 տարի հետո։ Մեր Հայաստանը կուվատան մեր ուժը դեղ չի կարելի երկու ազգի միանալ հրսել։ Ղարաբաղ չի սերնա Հայաստան չի սերնա հայը մնամ հայ։ Մեր տա ամենավատ պենն է։ Մեր ճիշտնա մինա տրանավը ծուխանա վեր մեկ տեսնա մեկ անջատ անջատ։ Առանց Ղարաբաղ Հայաստան չկա, առանց Հայաստան Ղարաբաղ չկա։ Տարոն Կոխլիկյան, Նորա Շարբաթյան, Տիգրան Գասպարյան, Հայլուր, Երևան, Ստեփանակերտ։ Օրվա թեման քննարկելու համար միանանք Ստեփանակերտ, զրուցելու են քաղաքագետ Էդգար Էլբակյանի հետ։ Պարոն Էլբակյան, ողջույն։ Այո, երեկո լարա։ Վարչապետ Փաշինյանը հայտարարել է, որ նախկին կոռուպցիոն համակարգ ներկայացնող ուժերը նպատակ ունեն սանձազերծել դավադիր պատերազմ, անգամ որոշ տարածքներ հանձնել և տեղի ունեցածի պատասխանատվությունը դնել Հայաստանի կառավարության վրա։ Ձեր մեկնաբանությունը նման պնդումներին ո՞րն է։ Գիտեք, լարային մասնագիտությունը հոգեբանությունը չէ, հետևաբար ես չեմ կարող գնահատական տալ առանձին անհատների, անգամ բարձրաստիճան հայտարարությունների անձնական շարժառիթներին, ես կարող եմ պատմաքաղաքագիտական կոնտեքստի մասին խոսել։ Այսպիսի մեղադրանքներ հայկական իրականության մեջ պատերազմական շատ են եղել, օրինակ 1992 թվականին, երբ Լաչինի միջանցքում էր դժվար վիճակ և միջանցքը կորցնելու վտանգ կար, պարոն Հարիկյանը բավականին ջղաձիկ, ես կասեմ, նույնիսկ հիստերիկ կերպով դրանում մեղադրում էր Վազգեն Սարգսյանին, որ Վազգեն Սարգսյանը եւ նա շրջապատը հատուկ են հանձնում Լաչինի միջանցքը, որտեղ պարոն Հարիկյանը այնտեղ վերաբնակիչներ էր բերել եւ մեղադրում էր, որ միջանցքը ցական մեկ հանձնել, որ ին վերաբնակիչները լքեն այդ տարածքը եւ իմ ազդեցությունը թուլանա։ Նույն հիստերիկությամբ եւ այն ժամանակ եւ մինչեւ այսօր Վազգեն Սարգսյանի հանդեպ մեղադրանքներ կան, որ նա տանկեր չուղարկեց Շահումյան, բայց հարցի առաջանում տանկերը ինչպես պետք է հասնեին, եթե Քյալբաջարը այն ժամանակ դեռ մերը չէր եւ Խաչենագետի կամուրջը մենք մի կերպ էինք պահում, որ ճշնամին չմտներ Ասկերանի շրջան։ Ես օրինակ վերեցի միայն մեր պատերազմական իրականությունից, բայց նույնն է եղել նույն ժամանակներում Ադրբեջանում եւ նույնն է եղել ամբողջ աշխարհում, այսինքն միշտ մրցակցող էլիտաները իրար մեղադրում են պատերազմական անհաջողությունների մեջ եւ շատ դեպքերում շատ հաճախ սա նպատակ է ունենում, այսպես ասած, կանխարգելիչ ձևով մեղքը հակառակորդ կողմի վրա բարձելու։ Փաշինյանը հայտարարեց ապրիլյան պատերազմի հանգամանքները ուսումնասիրող խորհրդարանական քննիչ հանձնաժողով ստեղծելու անհրաժեշտության մասին եւ ազգային ժողովի իշխող խմբակցությունը արդեն նիստ է արել ու որոշել այդ գործին արագ ընթացք տալ։ Ըստ ձեզ, ինչու դրա կարիքը զգացվեց հենց հիմա եւ հենց այս փուլում։ Դժվարում եմ ասել, թե որքանով է պատճառն օբյեկտիվ իրականություն, այսինքն որքանով դեռ երկրի բարձրաստիճան գործադիր իշխանության համար անհասկանալի հարցեր կան, որովհետև ինքը Նիկոլ Փաշինյանը իր մեկ հարցազրույցում ասել է, որ տասնյակ հարյուրավոր էջերի փաստաթղթեր է կարդացել ապրիլյան պատերազմի մասին, բնականաբար փակ։ Ենթադրում եմ, որ այս նախաձեռնությունը պատմական այս փուլում պետք է տեղավորել իշխանության համար պայքարի կոնտեքստում, այսինքն ներկապային Նիկոլ Փաշինյանը պայքարում է երրորդ իշխանության, այսինքն դատական համակարգի հանդեպ վերահսկողության, ինչ որտեղ նաև Արցախի նկատմամբ, և կարող ենք այս քայլը տեղավորել նաև բանակի հանդեպ, բանակի բարձրաստիճան ղեկավարության հանդեպ կադրային ապարատի իշխանություն ստանալու մղումով։ Վարչապետը խոսեց նաև այն մասին, թե կան ուժեր, որ փորձում են թշնամանք հրահրել Արցախի և Հայաստանի ժողովրդի միջև։ Դավադրությունների ու խարդավանքների ժանրից այս տեսակի պնդումները ինչքանով են հիմնավոր ըստ ձեզ։ Գիտեք, հասկանալի է, որ ճիշտը, այսպես ասած, միշտ լինում է նրա կողքին, ով այդ պահին ուժեղ է լինում, բայց այս նույնը չի վերաբերվում իրականությանը։
իրականությունը ոչ մեկի կողմից չէ, այն այնպիսին է, ինչպիսին որ կա։ Իսկ իրականությունն այն է, որ օրինակ մեր մեծ տարածաշրջանում, միջերկրական ծովից մինչև Կասպից ծով, մարդկանց կազմախոսական ապարատ արևմուտքից դեպի արևելք տարբերվում է, և արևմուտքում Ե են ասում, իսկ արևելքում ու։ Օրինակ թուրքերը ասում են բռախմակ, որը մեզ մոտ անցել է բրախել տեսքով, իսկ արևելքում ադրբեջանցիներն ասում են բուրախմախ։ Նույն ձև գրական արևելահայերենում ասում են ընդունել, բայց արևելահայկական շատ բարբառներում ասում են ունթունել։ Եվ եթե Նիկոլ Փաշինյանի համակուսակից և բարձրաստիճան պաշտոնյան անիրազեկ այս կոնտեքստին ծաղրում է Ռոբերտ Քոչարյանի ունթունել արտասանությունը, լավ իմանալով նրա արցախյան ցակման մասին, ուրեմն միգուցե անհանդուր ժողովականություն սերմանողներին պետք չէ այլ տեղում փնտրել, ինչպես Յուրսկիներ ասում, դժվար է սև կատվին փնտրել մուցենյակում, հատկապես եթե այն այնտեղ չկա։ Պարոն Էլբակյան, այս ֆոնին շփման գծում ակտիվ ինժեներական աշխատանքներ անող Ադրբեջանը նորից մկաններն է ցույց տալիս, մեկնարկել են հերթական զորավարժությունները, միայն այս ամիս մայիսին արդեն երկրորդ է, մենք այդ մասին ռեպորտաժ ունենք, դիտենք, վերադառնանք։ Երկու շաբթի Ադրբեջանը հերթական լայնածավալ զորավարժությունն է սկսել 10,000 զինծառայողի մասնակցությամբ, սա մայիսին երկրորդ, իսկ այս տարվա 5 ամիսներին արդեն երրորդ լայնամասշտաբ զորավարժությունն է։ Ներգրավված են 150 միավոր տանկ, մինչև 35 միավոր ուղղաթիռ և ինքնաթիռ, 200 միավոր հրթիռահրետանային զինատեսակներ, ականանետեր ու ռեակտիվ համակարգեր։ Անկասած զորավարժությունը ինձ մեջ երկու բաղադրիչ ունի, բնականաբար հիմնական երկու բաղադրիչները, մեկը զորքի մարզումն է հենց, Եվ այդ մարզվածության աստիճանը ստուգել է իրականում, այսինքն դա ստուգատես է տվյալ բանակի համար, մյուսը նաև ուժի ցուցադրությունը։ Բայց ամեն դեպքում այս զորավարժությունը Ադրբեջանում ըստեյության ոչնչով չի տարբերվում նախորդ նման զորավարժություններից, այսինքն ոչնչով առավել չէ։ Համաձայն ադրբեջանական աղբյուրների վարժանքները ղեկավարում է երկրի պաշտպանության նախարարը, մայիսի 20-ից 24-ը ընկած զորավարժությունը պաշտպանական հակահարձակողական սցենար ունի։ Նպատակը հակառակորդի գիշերային հարձակման ընթացքում տարբեր ուղություններով հակահարված հասցնելն է։ Բնույթով իրականում ենթադրում է արձակողական գործողություններ, ինչպես նախորդ իրենց զորավարժությունները, այսինքն հայտարարվում է, իբր հայկական կողմը անցել է հարձակման և իրենք անցնում են հակահարձակման, բայց իրենց գործողությունների բնույթը հայտարարված արդեն ենթադրում է ագրեսիվ գործողությունների վարում։ Ադրբեջանի հարցերով փորձագետը նշում է, նախորդ խոշոր զորավարժությունը Մարտին էր Ալիևի ղեկավարությամբ, այդ ժամանակ Երևանը բավարարվեց միայն քննադատող հայտարարություններով, մինչդեռ մայիսի սկզբին Բաքուն ամփոփեց արդեն Մուստաֆա Քեմալ Աթաթուրք 2019 անունը կրող թուրք-ադրբեջանական զորավարժությունները։ Հիմա ինչպես է արձագանքում պաշտոնական Երևանը հարևանի շարունակվող զորավարժություններին։ Մենք վստահ ենք մեր ուժերի վրա, մենք նախ եւ առաջ ապահովում ենք մեր ուժերին, եւ այդ վստահությունն է մեզ թույլ տալիս ոչ միայն պահպանելու խաղաղություն, այլև հանդես գալու խաղաղության դիրքերից։ Ադրբեջանը հերթական անգամ նախապես չի տեղեկացրել ԵԱՀԿ-ին զորավարժություններ սկսելու մասին, խախտելով իր իսկ ստանձնած պարտավորությունները։ Սա ևս ԵԱՀԿ հանձնառության խախտում է, հայտնում է ԱԳՆ խոսնակը։ Բնականաբար այս հարցը բարձրացվել է ԵԱՀԿ-ում Հայաստանի մշտական ներկայության կողմից, և ավելին ուզում ասեմ, որ ռազմական ուժի նմանօրինակ դրսևորումները չեն նպաստում խաղության նպաստող մթնոլորտի ձևավորման ադրբեջանական հանձնառության իրականացմանը, որ այն հանձնառություն, որ ամրագրվել էր վերջերս Վիեննայում կայացած ԳԳԹ ժողովի ժամանակ։ Ադրբեջանի լայնամասշտաբ զորավարժություններին Հայաստանի պաշտպանության նախարարությունում անշուշտ հետևում եզրակացություններ անում են, ասում է փորձագետը։ Զորավարժություններ տարբեր մասշտաբի ու բնույթի Հայաստանում ու Արցախում էլ արվում են առանց աղմուկի։ Հայկ Նավասարդյան, Արման Թովմասյան, Հայլուր։ Սիրելի հեռուստադիտողներ, Ստեփանակերտից դեռ կապի մեջ է Էդգար Էլբակյանը։ Պարոն Էլբակյան, դուք ինչի հետ եք կապում ադրբեջանի ակտիվացումը և ուժի նման ցուցադրումը։ Լարա, ես հարցադրման հետ համաձայն չեմ, որովհետև Ադրբեջանը երբեք չէր պասիվացել, որ հիմա էլ ակտիվանա, և սա վերացական պնդում չէ, եթե հաշվարկման կետը, որտեղից ուզում ենք սկսենք 2014 թվականից, 16-ից, 18-ից, հայաստանյան դեպքերի հետ պայմանավորենք, չպայմանավորենք, Ադրբեջանը չի եղել միջնաժամկետ մի տևական ժամանակ, ողջամիտ առնով տևական, որ պասիվանա, հետևաբար Ադրբեջանի այսօրինակ ռազմաճակատային վարկը մենք պետք է ընկալենք և ընդունենք որպես նորմա,
ինչքան էլ մեզ լինի գայթակղությունը Ադրբեջանի վարկը պայմանավորել նաև հայաստանյան ներքին անցքերով, մենք սրան չպետք է տրվենք այս գայթակղությանը և պետք է հիշենք, որ Ադրբեջանը առաջին հերթին թշնամի է դիտարկում Հայաստանը ու հայ ժողովրդին անկախ այնտեղ իշխող քաղաքական ռեժիմից ու ուժից։ Շնորհակալություն պարոն Էլբակյան, սիրելի հեռուստադիտողներ, Ստեփանակերտից մեզ էր միացել քաղաքագետ Էդգար Էլբակյանը, այժմ համառոտ կպայտմենք այն մասին, թե ինչ ունենք թողարկման երկրորդ մասում։ Քաղաքական գործիչները չպետք է միջամտեն անկախ դատարանների գործերին, օրենքի գերակայությունն էլ դատավճռի հանդեպ հարգանքն է, եվրոպական մտահոգություններ Հայաստանում դատական բլոկադայի հետ կապված։ Լուսավոր Հայաստանում սրտնեղում են, Բարգավաճ Հայաստանում էլ հիշում են հանրապետականների դարաշրջանը։ Ազգային ժողովում արտահերթ հարց կա, բայց նիստան էլ չի ստացվում։ Դատաիրավական վիրահատությունը պետք է լինի սահմանադրական ճանապարհով և չպետք է ունենա ավերիչ հետևանքներ, բարձրագույն դատական խորհրդի նախագահի դիրքորոշումը։ Տնտեսական հեղափոխության ուղենիշերը Հայաստանում կամ խորհրդային տարիների փառքն ու պերճանքը, վարչապետի ներկայությամբ գիտաժողով, ոչ բոլոր գիտնականների մասնակցությամբ։ Տավուշի 17 բնակավայրից կարկուտը ոչ մեկին չի խնայել, կարկտապաշտպան կայաններ չկան, համայնքապետն էլ աջակցության դեպք չի հիշում։ Եվ ադրբեջանական երաշխիքները մխիթարական չեն, Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականի ավակը Բաքու չի մեկնի։ Դավադիր պատերազմի ոմանց տարածքներ հանձնելու մտադրության մասին վարչապետի հայտարարությունները Պոլիտեկոնոմիա հետազոտական ինստիտուտի տնօրեն Անդրանիկ Թևանյանը խիստ վտանգավոր է որակում։ Իմ գործընկեր Ագնես Ախամոյանի հետ նրա հարցազրույցը կարող եք դիտել 22:20-ից, իսկ մինչև դա մի հատված։ Երբ որ դու այստեղ հայտարարում ես, որ Ադրբեջանի հետ շփման գծում հնարավոր են ռազմական գործողություններ և դրա մեղավորը նախապես նշանակում ես Արցախի իշխանություններին կամ արցախյան որոշ ուժերի կամ այսպես կոչված հակայեղափոխական որոշ ուժերի, դա լեգիտիմ հնարավորություն է տալիս Ադրբեջանին սկսել ռազմական գործողությունները և մեղքը բարդել հայկական կողմի վրա հղում անելով Փաշինյանի խոսքին։ Սա շատ վտանգավոր և հակապետական հայտարարություն էր, որ երեք հնչեց, և այդ հայտարարությունը խամրեցնում է մյուս բոլոր գործընթացները, որը կապված էր անցումային արդարադատության, դատական համակարգի և այլնի հետ։ Շարունակվում են դատաիրավական բլոկադայի օրվա քննարկումները։ Դատարանների մուտքերը արգելափակելու վարչապետ Փաշինյանի իրականություն դարձած կոչը մտահոգություն է առաջացրել Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովում։ Հայաստանի հարցով համազեկուցողները հայտարարել են, որ քաղաքական գործիչները պետք է զերծ մնան այնպիսի գործողություններից ու հայտարարություններից, որոնք կարող են ընկալվել իբրև ճնշում դատական իշխանության վրա։ Համազեկուցողներ Յուլիա Լովոչկինան և Անդրեյ Շիրելը նկատում են, որ Փաշինյանի կոչը հաջորդել է երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանին կալանքից ազատելու դատարանի որոշմանը։ Նրանք չեն գնահատում այդ որոշումը, բայց ընդգծում են, որ քաղաքական գործիչները չպետք է միջամտեն դատական իշխանության անկախ գործերին, նաև ցույց են տվել օրինական ճանապարհը, որոշումը վիճարկելու իրավական լուծումը ավելի բարձր ատյաններին դիմելն է։ Նշվում է, որ օրենքի գերակայությունը պահանջում է օրինական ուժի մեջ մտած դատավճռի հանդեպ հարգանք, որի նպատակը պետք է լինի քաղաքացու պաշտպանությունը, ով էլ որ նա լինի։ ԵԽԽՎ համազեկուցողները այնուամենայնիվ ընդունում են, որ հասարակությունը դատարանների նկատմամբ վստահության ցածր մակարդակ ունի և պատրաստ են աջակցել բարեփոխումներին։ Հայաստանի դատական բլոկադայի կապակցությամբ մտահոգություն է հայտնել նաև Եվրախորհրդարանի Եվրամիություն Հայաստան խորհրդարանական համագործակցության համաժողովի համանախագահ Սաջադ Քարիմը։ Նա ևս արձանագրում է, որ դատարանները արգելափակելու կոչը հնչել է պաշտոնաթող նախագահ Ռոբերտ Քոչարյանի խափանման միջոցի փոփոխության որոշումից հետո։ Եվրախորհրդարանում մտահոգիչ են համարում նաև պարտադիր և ընդհանուր վեթինգի գաղափարը, որը պետք է վերաբերի անխտիր բոլոր դատավորներին։ Բրյուսելից մեր բոլոր պաշտոնյաներին հորդորում են գործել բացառապես սահմանադրական լիազորությունների սահմանում և հավատարիմ մնալ օրենսդիր, գործադիր ու դատական իշխանությունների տարանջատման պարզ ու անխախտ սկզբունքին։
Օրենքի գերակայությունը և իշխանությունների տարանջատման սկզբունքը պետք է հարգել Հայաստանի կառավարությանը, հիշեցրել է նաև Եվրոպայի ժողովրդական կուսակցության նախագահ Ժոզեֆ Դոլը։ Թվիտերի իրեջում նա գրել է, որ Հայաստանի դատական համակարգի արմատական բարեփոխման կոչերի համատեքստում երկրի իշխանությունը պարտավոր է երաշխավորել, որ ցանկացած բարեփոխում առաջնահերթ ուղված լինի դատական համակարգի անկախությանը որպես ժողովրդավարական հասարակության անկյունաքար։ Իսկ երեքվա իրադարձությունները դեռ չի ստացվում մտցնել օրենսդիրի օրակարգ։ Արտահերթ խնդիրը արտահերթ նիստ հասցնելու լուսավոր հայաստանցիների նախաձեռնության մասին նախ լուրեր պտտվեցին, թե իմ քայլը պայման է առաջադրել։ Կհամաձայնեն նիստին մասնակցել, եթե դատարանները փակելու մասին վարչապետի կոչը օրակարգի հարց չդառնա։ Այսօր իմ քայլականները հերքեցին այդ լուրը, բայց դեռ չեն հստակեցնում, թե երբ կհամաձայնեն նիստ անել։ Բարգավաճ ու լուսավոր հայաստանները անհրաժեշտ ստորագրությունները հավաքած սպասում են խորհրդարանի Հագահի որոշմանը։ Արտահերթ հարցով արտահերթ նիստ հրավիրելու լուսավոր Հայաստանի առաջարկը պատտվում է խորհրդարանի միջանցքներում, բայց դեռ միս ու արյուն չի ստանում։ Խմբակցությունում սրտնեղում են։ Ձգել այն հնարավոր չէ, որտեղ նաև կա տեղեկատվության հնացման խնդիր։ Լուսավոր Հայաստանի փաստաթղթի տակ ստորագրել է նաև ԲՀԿ-ն։ Եթե նիստը հրավիրվի, մեծամասնությունը խոստացել է քվորում ապահովել։ Այսօր փակ դռների հետևում մի քանի ժամ քննարկումից հետո իմ քայլից հերքեցին լուրերը, թե կմասնակցեն նիստին միայն այն դեպքում, եթե օրակարգի հարց չդառնա վարչապետի կոչը դատարանները փակելու մասին։ Պատգամավոր Աննա Կարապետյանին ուղված հարցին պատասխանում է քաղաքացիական պայմանագիր կուսակցության մամուլի խոսնակը։ Այս հարցին խնդրենք պատասխանը պարոն Կոստանյան։ Տեսեք, երեկ տիկին Մակոնցը ինքն էլ հայտարարեց, որ այստեղ ոչ թե նիստի կայացման կամ չկայացման մասին է խոսքը գնում, այլ իմ քայլը խմբակցության պատգամավորների կողմից միանալուն, այսինքն ստորագրելուն։ Իսկ Կարապետյանը վստահեցրեց, նիստի ձգձգման պատճառը զուտ տեխնիկական է։ Զրոյից չի սկսելու, հայտարարության նախագիծը պիտի կծվի, ես ճիշտ ասած այս պայմանը չեմ նայվի, ինչ փաստաթղթերի բացակայություն կա այնտեղ։ Հստակ գիտեմ, որ հայտարարության նախագիծը կծված չի։ Կարապետյանը համամիտ չէ Նաիրա Զորաբյանի հետ, թե երեք Հայաստանում սահմանադրական կարգ է խախտվել։ Մենք ընդունում ենք, որ օրենսդիր, գործադիր և դատական իշխանությունները պետք է գործեն առանձին և դրանք իշխանության երեք առանձին ճյուղեր են, բայց դա չի նշանակում երբեք, որ դատական իշխանությունը պետք է իրեն դնի օրենքից դուրս։ Շնորհակալություն, այսքանը։ Ես չգիտեմ, թե ինչ է նշանակում դատական համակարգը օրենքից դուրս լինել։ Ես կարող եմ հասկանալ, թե ինչ է նշանակում նեխած անաչառ դատական համակարգ, նեխած ոչ օբյեկտիվ դատական համակարգ, բայց օրենքից դուրս մի փոքր դա լայն ձևակերպում է, որը տարատեսակ մեկնաբանություններ կարող ենք տալ։ Լուսավորում հույսը չեն կտրում, որ մայիսի 20-ի դեպքերի մասով խորհրդարանում կխոսեն, մտահոգված են միջազգային կառույցների գնահատականից։ Կարող ենք տարբեր քաղաքական, տրամաբանական, փիլիսոփայական մեկնաբանություններ տալ մեր արածին, բայց կա միջազգային իրավունք, կա սահմանադրություն, կա ներպետական իրավունք, այս ամեն ինչը պետք է դատարանները առաջնորդվում են միայն իրավունքով։ Մարդու իրավունքների հարցերով հանձնաժողովի նախագահը այսօրվա Հայաստանում մտահոգ է մարդու իրավունքներով։ Ասում են, ոստիկանը մերն է, բայց պատգամավորը երեկ հիշել է հանրապետականների դարաշրջանը։ Վալերի Օսիպյան, դուք ձեր տեղում չեք, ինչպես նախկինում կատարել եք նախորդ ռեժիմի հանձնարարականները, հիմա էլ դուք կատարում եք այս իշխանության հանձնարարականները։ Զորաբյանի համար անհասկանալի է իմ քայլի պատգամավորների ներկայությունը դատարանների դիմաց։ Հեղափոխության երկրորդ փուլին մենք տեսանք, որ մասնակցեց 1100 մարդ։ Հիմա եթե իրենք են ժողովուրդ և իրենք են ուրեմն հեղափոխության երկրորդ փուլի առաջամարտիկները, ապա ես շնորհավորում եմ իշխանությանը, որ մի տարի առաջ հրապարակ հանում էր 500-600 հազար մարդ, երեք հանեց ընդամենը 1100 մարդ իշխանափոխության երկրորդ փուլի որպես ակտիվ մասնակիցներ և կրողներ։ Զորաբյան ասաց, միացել են Լուսավոր Հայաստանի իրենց գործընկերների արտահերթ նիստ հրավիրելու առաջարկին, քանի որ հարցերը փողոցում չպետք է լուծվեն։ Արտահերթ նիստ հրավիրելու հարցով գնդակը ազգային ժողովի նախագահի դաշտում է, երբ ընթացակարգը պահպանվի, նրա հրամանով արտահերթ նիստ կհրավիրվի։ Կարնե Մանգասարյան, Նորա Շարբաթյան, Հայլուր։ Նիկոլ Փաշինյանի դատարանների մուտքերն ու ելքերը փակելու կոչից հետո հանրությունը սպասում էր արդարադատության նախարարի հայտարարությանը։ Արտակ Զեյնալյանը լուր էր ու այսօր էլ չի շտապում եղածին որևէ գնահատական տալ։ Այստեղ պետք է տարանջատենք իրավական և քաղաքական գործընթացները։ Սա քաղաքական գործընթաց էր,
Եվ ես ներողություն, ես ավարտեմ իմ պատասխանը, եւ ես չեմ շտապի դեռևս գնահատականներ տալ։ Ժամանակը գա, կտամ դեռևս։ Իմ քայլը խմբակցությունը այսօր Փակ նիստում որոշել է շատ արագ 6-5-ի նախագիծ բերել խորհրդարան։ Իմ քայլականները հայտարարել են, որ այսօրվանից ինտենսիվ աշխատելու են վարչապետի երեք վայթ հայտարարությունը կյանքի կոչելու համար։ Երևի նկատել եք, սոցցանցերում ակտիվ պատասխան էին փնտրում հարցին, թե ինչ է այդ 6-5-ը։ Նշանակում է զտում, իրավաբանները մտահոգված են, միթե օրենսդիրն ու գործադիրը ձեռք-ձեռքի են տվել ազատվելու իրենց համար անցանկալի դատավորներից։ Այսօր թեմայից արդարադատության նախարարն է խոսել։ Դատավորները պետք է ենթարկվեն 6-5-ի դատական համակարգը վիրահատելու ժամանակ։ Վարչապետի հրահանգն է, սա նշանակում է, որ դատավորներին պետք է զտել։ 6-5-ի պրոցեսը քաղաքական տեսանկյունից հանգեցնում է նրան, որ նշանակում ես քո քիմքին հարիր դատավորներ, որպիսի դեֆակտո կասեցվի այն դատարանների կամ տարբեր, այսպես ասենք, դատարանների դեֆակտո գործունեությունը և արդարադատություն իրականացնեն միայն այն դատավորները, ովքեր 6-5-ի պրոցեսով անցել են։ Արդարադատության նախարարը պնդում է, ոչ վարչապետի քիմքին հարիր դատավորներ են գտնելու, ոչ էլ ուզում են նախորդ իշխանության ժամանակ նշանակված դատավորների դեմ քայլեր ձեռնարկել։ 6-5-ը առանց խտրականության է իրականացվելու, որևէ դատավոր չի թիրախավորվել։ Եվ այստեղ խտրականության արգելքի սկզբունքը պահպանվելու է բոլոր դատավորների նկատմամբ, չի հետապնդելու կոնկրետ գործով որևէ դատավորի։ Ըստ Զեյնալյանի, դատական համակարգը վիրահատելու հրատապ անհրաժեշտությունը հիմա ավելի է մեծացել, բայց թե ինչով է դա պայմանավորված, լռում է։ Խոսում է միայն այն մասին, որ 6-5 իրականացնելու համար միջազգային հաջողված փորձն են օգտագործելու, այնտեղ այնացնելու են Հայաստանում։ ՄԱԿ-ի չափանիշներով իրականացվում է այն երկրներում, որոնք կեղեքված են պատերազմից, որտեղ կաթվածահար են պետական ինստիտուտները։ Այդպիսի երկրներ են Ուկրաինան, Ալբանիան, Գվատեմալան, Մալին, Կոնգոն։ Իսկ այս երկրներում ներդրումներ գրեթե չկան, տնտեսությունն էլ հեղափոխական ուղիով չի գնում։ Մերոնք հիմա Ալբանիայի օրինակն են ուսումնասիրում, այլ հաջողված օրինակ նախարարը կրկին լռում է։ Աքսանա Հայրապետյան, Հայկ Խլախյան, Հայլուր։ Բարձրագույն դատական խորհրդի նախագահ Գագիկ Հարությունյանը Արմենպրեսի հետ զրույցում ասել է, որ Փաշինյանի հրավիրած երեկվա նիստին չի մասնակցել տեխնիկական պատճառներով և հարկ չի համարում դրան անդրադառնալ։ Ինչպես գիտեք, լուր կար, որ դատարանների մուտքերը փակած մարդիկ թույլ չեն տվել նրան դուրս գալ իր աշխատավայրից։ Ինչ վերաբերում է դատական համակարգը վիրահատական միջամտության փոփոխելու մասին Փաշինյանի հայտարարությանը, Հարությունյանը շեշտել է, որ իրենք երբեք չեն բացառել նաև այդ ճանապարհը, սակայն կարծում է, որ վիրահատությունը նույնպես պետք է լինի սահմանադրական, չհանգեցնի մարդկանց իրավունքների ոտնահարմանը, չունենա ավերիչ հետևանքներ։ Ադեկվատ նախաձեռնության անդամներ Արթուր Դանիելյանին, Կոստանտին Տերնակալյանին, Գրիգոր Մինասյանին և Ազատ Ադամյանին բերման են ենթարկել ոստիկանության կենտրոնի բաժին, Հայաստանում Եվրամիության պատվիրակության ղեկավար դեսպան Պյոտր Սվիտալսկիի մասնակցությամբ միջոցառումից առաջ, որի ընթացքում ադեկվատ նախաձեռնության անդամները պատրաստվում էին ակցիա իրականացնել։ Ավելի վաղ լուր կար, թե միջադեպ է եղել նախաձեռնության անդամ Արթուր Դանիելյանի ու Երևանի ավականու անդամ Արթուրի Սպիրյանի միջև։ Ոստիկանության Երևանի վարչության կենտրոնական բաժնի մոտ է իմ գործընկեր Գայանե Բալայանը, այժմ միանանք նրան, Գայանե, բարի երեկո, ինչ լուր կա։ Երեկո Լարա, մենք այս պահին աշխատում ենք ոստիկանության կենտրոնական բաժնում, որտեղ մոտ 2 ժամ առաջ բերման ենթարկեցին ադեկվատի 4 անդամների։ Նրանք փորձում էին օպերայում մասնակցել Պյոտր Սվետասկու մասնակցությամբ կազմակերպող միջոցառմանը։ Նախքան միջոցառումը սկսել է, արդեն նրանց բերման ենթարկեցին։ Այս պահին իմ զրուցակիցն է Նարեկ Սամսոնյանը, ով ադեկվատ հասարակական կազմակերպության անդամների հետ մի շարք ակցիաներ է իրականացրել։ Փորձենք պարոն Սամսոնյանից պարզել, ինչու համար են տղաները բերման ընտրության բերման ենթարկել ոստիկանի օրինական պահանջի չկատարելու հիմքով եղել է ահազանգ ամենայն հավանականությամբ ԵՄ-ի Հայաստանյան պատվիրակության ներկայացուցիչներից որևէ մեկի կողմից իբր հասարակական կարգի խախտման բանը ահազանգ է եղել, խնդրել են դուրս գալ լքել տարածքը
հրաժարվել են եւ դրա հիմքով ոստիկանի օրինական պահանջի չկատարելու հիմքով բերման են ենթարկվել։ Նոր տղաներից մեկը դուրս եկավ արդեն այդ հիմքով, այսինքն վերջացավ իր նկատմամբ, մնացած երեքին պահել են Արտուր Սպիրյանի հայտնի առավոտյան այդ գրված հայտնի, այսպես ասած, մատնագրի պատճառով։ Հիմա ներկայումս Գրիգորը եւ Կոստանտինը գտնվում են այդ պատճառով ոստիկանությունում։ Պարոն Սամսոյան, ճիշտ եմ հասկանում, սկզբից Բերման են ենթարկել Օպերայում կայանալիք միջոցառման ինչ որ ակցիա կազմակերպելու համար, այնուհետեւ փոխվեց Իսպիրյանի գործով։ Այո, այո, ճիշտ եք հասկանում, հիմա արդեն Իսպիրյանի գործով են երեքը գտնվում տեղամասում եւ երեւի այդքանը։ Դուք սա ինչպես եք բացատրում, սա ինչ է։ Սա ոստիկանության քաղաքական կառույց դառնալու վերջնական կարևորագույն անկյունաքարային գործողություններից մեկն է։ Այսօրվանից Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը իմ գնահատականով դարձավ քաղաքական կառույց, քանի որ ակնհայտ հասարակական կարգի խախտումը, տապալումը կամ ավելին, հա, օրինակ Ռոբերտ Քոչարյանի ասուլիսի ժամանակ որևէ մեկին չկալանավորեցին։ Ոչ թե ինչ կալանավորում, որևէ մեկին բերման չենթարկեցին, որ ակն հայտ խախտում կար հասարակական կարգի, եւ հիմա նույնը փորձեցին տապալել, որ փորձեցին, չէ՞, նրանք տապալեցին, իսկ հիմա այս դեպքով ԵՄ դեսպանին պաշտպանում են նման ձևով, հետեւաբար քաղաքական ակնհայտ քաղաքական մոտիվներ կա, Ռոբերտ Քոչարյանը քաղաքական հակառակորդի թույլ չեն տվել, թույլ են տվել անել այն ամենը, ինչ որ տեղի ունեցել։ Այս մասով Պյոտր Սվիտալսկին իրենց երևի քաղաքական ավելի շուտ կողմնակիցն է, դրա համար թույլ չեն տվել, իսկ այսքանով ոստիկանությունը պարզապես դարձավ ամբողջությամբ քաղաքական մարմին, եւ ոստիկանապետ Վլադիմիր Վալերի Օսիպյանը քաղաքական կառույցի ղեկավար է ընդամենը, որովհետեւ ոստիկանություն տանում են քաղաքական նպատակներից ելնելով, քաղաքական հաճաշակից ելնելով, եւ մենք տեսնում ենք այն, ինչ որ այս պայդրությամբ տեղի ունենում։ Սա ճնշում եք համարում հասարակական կազմակերպության։ Իհարկե ճնշում է, ընդհանրապես այդ ճնշումները շատանալու են, ես վստահ եմ, որովհետեւ գիտեք ինչ, քաղաքական ոստիկանությունը ունենում է բավականին նույնական ձեռ գիշ, եւ այս ոստիկանությունը, քանի որ արդեն ակնհայտ է, որ քաղաքական ոստիկանություն է, մենք տեսնում ենք ինչ է տեղի ունենում, տրանսսեքսուալները կարող են մտնել այստեղ մարդ ծեծել դուրս գալ, իսկ այն մարդիկ, ովքեր որ կարող են մարդիկ մտնել պետականորեն, հա, պետության կողմից պահպանվող, հա, մարդու ասուլիսը տապալել հայհոյանքներով, քֆուրներով եւ վերջին ձևով, եւ այդ ամեն ինչը դրանից դուրս կան, հա, հանգիստ որևէ մեկին բերման չի ենթարկել, իսկ Պյոտր Սվիտալսկուն երկու հարց ունեցող մարդկանց կարող են նմանատիպ, հա, ձևով բրնեն եւ տանեն ոստիկանություն, ոչում էլ պահեն Արտուր Սպիրյանի մատնագրով, էլի։ Եվ վերջին հարցս, այ արդեն մեկ հոգի ազատ է արձակվել, դուրս է եկել, ավելի ճիշտ, ի՞նչ է պատմում, այնտեղ ի՞նչ վիճակ է։ Ամեն ինչ նորմալ է ըստ էության, ոչ մի արտառոց բան չկա, սովորական, հա, այդ process-ն է, որը որտեղի է ունենում, այսինքն այդ վարչական վարույթի կազմում եւ այլն եւ այլն եւ այլն, անձի ինքնության հաստատում եւ այլն, սովորական գործողություն է, այդքան։ Շնորհակալություն, Լարա, ես հիշեցնեմ, որ այս պահին իմ զրուցակիցներ Նարեկ Սամսոնյանը, ով աջակցում է ադեկվատ հասարակական կազմակերպության անդամներին, եւ ընդհանրապես ասեմ, որ այս պահին այստեղ հավաքված են մի քանի տասնյակ աջակիցներ, ովքեր եկել են պահանջելու, որ րոպե առաջ դուրս գան ոստիկանության կենտրոնական բաժնից ադեկվատի անդամները, նրանցից մեկն արդեն դուրս է եկել, երեքը սպասում են, որ շուտով նույնպես դուրս կգան։ Այս պահին այսքան է, Լարա։ Շնորհակալություն Գայանե, սիրելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, ոստիկանության Երևան վարչության կենտրոնական բաժնի մոտ է իմ գործընկեր Գայանե Բալայանը, եթե որևէ էքստրաօրդինալ բան պատահի, մենք նորից կմիանանք նրան, այժմ շարունակենք։ Վերաքննիչ քրեական դատարանի դատավոր Մխիթար Պապոյանը հանցագործության մասին հաղորդում է տվել։ Facebook-յան օգտատեր Արտակ Գալստյանը իր էջում, ովքեր են գրել Ռոբերտ Քոչարյանի ազատ արձակման որոշումը վերնագրի տակ հայտնել էր, թե ըստ աղբյուրի Ռոբերտ Քոչարյանի ազատ արձակելու որոշումը գրել են վերաքննիչ դատարանի երեք դատավորներ, որոնց թվում է նաև Մխիթար Պապոյանը։ Դատավորի խոսքով հրապարակում ամբողջությամբ սուտ է, իսկ Արտակ Գալստյանը լրագրող չէ ու պարտավոր է բացահայտել տեղեկատվության աղբյուրը։ Տեղափոխվենք քրեակատարողականներ, այդ հիմնարկներում վիճակը տարեստարի վատանում է, արտահայտվում հացադուլների ու ինքնավնասման դեպքերի աճով։ Ամենասարսափելի վիճակում Նուբարաշեն քրեակատարողականն է, դիտորդ Մարմինը պատմել է ուսումնասիրության արդյունքների մասին։ Մի հայացք նետենք ճախերի ձեն կողմ։
2017-ի համեմատ 2018-ին քրեակատարողական հիմնարկներում հացադուլի ինքնավնասման ու մահվան դեպքերն աճել են։ Հացադուլի դեպքերը աճել են 36-ով, դառնալով 430, ինքնավնասման դեպքերը 607-ից աճել են 5-ով, ընդ որում 1 մարդ 126 անգամ վնասել է ինքն իրեն։ Մահվան դեպքերը 17-ից դարձել են 18, որից 2-ը ինքնասպանություն է։ Տվյալներն ամփոփել է քրեակատարողական հիմնարկներում վերահսկողություն իրականացնող դիտորդ խումբը։ Պատճառների մասին էլ են խոսում ու առանձնացնում հիմնականները. խցային վատ պայմաններ, ոչ պատշաճ բուժ սպասարկում, ծանր հիվանդություններով դատապարտյալների նկատմամբ անուշադիր վերաբերմունք։ Արտադրության նախարարություն ներկայացված գրությունների գերակշիռ մասը, մասնավորապես 43 գրություն միայն 2018 թվականի տվյալների ամփոփում, եթե ներկայացնենք, ով կապված է եղել հենց բուժսպասարկման հետ։ Դիտորդ մարմնի նախագահը հատկապես ծանր հիվանդություն ունեցողների բուժսպասարկումն է խնդիր համարում։ Դժվար է լինում որոշել հիվանդության ծանրի ու թեթևի սահմանը։ Դատապարտյալն ազատվում է, եթե նրան ախտորոշում են հաստատված ցանկում ընդգրկված ծանր հիվանդություններից մեկը, իսկ եթե որևէ դատապարտյալ միաժամանակ 10 հիվանդություն ունի, որոնցից ոչ մեկը ցանկում չկա, ստիպված է անօգնական տառապել բանտի պատերից ներս։ Հիմա նախարարությունը փոխում է այս մոտեցումը, հաշվի առնելով այն հանգամանքը, որ կարող են գործնականում առաջանալ այնպիսի դեպքեր, երբ չնայած այն հանգամանքի, որ անձի մոտ առկա հիվանդությունը նախատեսված չէ այդ ցանկում, բայց նրա մոտ առկա են այնպիսի տառապանքների համակցում, որը ստեղծում է այնպիսի առողջական վիճակ, որի պայմաններում անձը տվյալ քրեակատարողական հիմնարկում պատիժ կրել չի կարող։ Իսկ ինչ պայմաններ են բանտախցերում։ Մտնում ես մի խուս, Եվրոյի ռեմոնտ է կատարված, մտնում ես երկրորդ խուսը, ինչ կենթանի, ինչ մանրեներս ես չես գտնում։ Մի խուս մտանք, որտեղ որ ընդամենը օտափոխություն չկա, պատուհանը մեխված է, չի փակվում։ Լյուքս խցերի կողքին կա նաև մի քանի անգամ համեստ դասական խցեր, որտեղ պահվողները իրենց ձեռքն են վերցնում առօրյա սև գործը, ասում են իրենց հոժար կամքով։ Հնարավոր է, որ մարդը նույնասեռականը, դատապարտյալը կամ կալանավորը գնա քրեակատարական հիմնարկություն և ելնելով իր կարգավիճակից, խոցելիությունից դիմում գրի, որ խնդրում եմ ինձ տվեք, որ ես զուգարանները մաքրեմ և ձեր աղբը թափեմ և բաղնիկը մաքրեմ, ամեն ինչը մաքրեմ, նման բան կա։ Դիտորդ Մարմինեն ու Բարաշեն քրեակատարողականն է առանձնացնում, պայմաններն այնտեղ վատագույնն են։ Արդարադատության նախարարությունը պնդում է, այս հիմնարկի փակումը հեռավոր ապագա չէ։ Դիտորդ Մարմինը սակայն տեղեկացնում է, Նուբարաշենի քրեակատարողական հիմնարկում վերանորոգման աշխատանքներ են։ Լիլիթ Սարգսյան, Արման Թովմասյան, Հայլուր։ Մյուս թեման, ամենահայտնի հայ ֆուտբոլիստը բաց կթողնի Եվրոպա լիգայի Արսենալ-Չելսի եզրափակիչ խաղը։ Հենրիխ Մխիթարյանը չի գնա Բաքու, այդ մասին հայտնել է ինքը Instagram-ի էջում։ Հայ ֆուտբոլիստը խոստովանել է, որ կուզենար մասնակցել Չելսիի հետ խաղին ու շատ է ցավում, որ ստիպված է իր համար բարդ որոշում կայացնել։ Իդեպ այսօր Մխիթարյանին Բաքու մեկնելու կոչեր արել Մեծ Բրիտանիայի ու Ադրբեջանի դեսպանը։ Թահիր Թաղիզադեն վստահեցրել էր, որ անձամբ է երաշխավորում Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականի ավագի անվտանգությունը մայիսի 29-ին Բաքվում։ Սպորտը վերեքաղաքականությունից արտահայտությունը Ադրբեջանում միայն լոզունգ է, վստահ է մեր արտաքին քաղաքական գերատեսչության խոսնակը։ Կողջունենք, եթե ադրբեջանական կողմը հավատարիմ լիներ այն սկզբունքին, որ ինքը հայտարարել էր օրեր առաջ, այն է, որ սպորտը վերեքաղաքականությունից։ Առավել ևս, սպորտում ռասիզմի եւ ալիատիացիան դերսեւորումները որևէ տեղ չպետք է ունենան։ Եվ այս առումով Ադրբեջանի կողմից նման երաշխիքներ չտրամադրում, նաև Ադրբեջանի կողմից ենթադրյալ հայկական ծագում ունեցող երկրպագուների մուտքի արգելքը ոչ այլ ինչ է, քան նման ռասիստական դրսևորման նոր դրսևորում, և ըստ էության դա կասկածի տակ է դնում Ադրբեջանում նման կակի միջազգային միջոցառումների անցկացումը։ Թուրքիայի Մեջլիսի հայ պատգամավոր Կարո Փայլանը հանդիպել է 13-ամյա Արթուրին, ում թուրք հաղորդավար Նիհատ Հաթիփոգլուն փորձել էր կրոնափոխանել ուղիղ եթերում։ Փայլանը գրել է, որ Արթուրը լավ է և որ ինքը միշտ նրա կողքին է լինելու չարությունից պաշտպանելու համար։ Հիշեցնեմ, հայ պատգամավորը երեխային ժողագործելու մեղադրանքով դատական հայց է ներկայացրել թուրք հաղորդավարի դեմ, որ ուղիղ եթերում հայտարարել էր, թե 13-ամյա հայ տղան ուզում է կրոնափոխ լինել, իսլամ ընդունել և որ այդ մասին տեղյակ են նրա ծնողները, իսկ տղայի մայրը օրեր անց լրատվամիջոցներին հայտնել էր, որ իր որդին պարզապես խարդախ խաղի զոհ է դարձել։
Վերադառնալով ադեկվատ նախաձեռնության անդամների ձերբակալությանը, ասեմ, որ ոստիկանությունը արդեն պաշտոնական հաղորդագրություն է տարածել քիչ առաջ ստացակային 2 տող ընդամենը 4 անձ բերվել է ոստիկանություն, նրանց նկատմամբ վարչական իրավախախտման արձանագրություն է կազմվում ոստիկանի օրինական պահանջը չկատարելու համար։ Շարունակում ենք թողարկումը։ Հայաստանում պատվաստվողների թիվը նվազել է, պատվաստվողների նվազագույն ցուցանիշը պետք է 95% լինի, մինչդեռ մի շարք մարզերում 60% է։ Առողջապահության նախարարության այս տվյալները հաստատվել են նաև մայրաքաղաքի փողոցներում առած մեր կարճ հարցախույզով։ Բժիշկները ահազանգում են, վտանգավոր հիվանդությունների առաջ անպատրաստ է մոտ 100 000 երեխա։ Հանրապետությունում պատվաստվողների թիվը նվազել է։ Առողջապահության նախարարությունից պատվաստվել չեն ստիպում, մեծ ահազանգում են։ Հետևանքները կարող են մտահոգիչ լինել։ 18 ամսականից մինչև 5 տարեկան երեխաների համար մայիսի 20-ից հունիսի 20-ը նախաձեռնել են պոլիոմելիտի դեմ լրացուցիչ պատվաստումներ։ Այսպես մեկ էլ 3 տարի առաջ է եղել։ 2 տարեկաների շրջանում, եթե ժամանակին ունենք 97% ցուցանիշ, 17 թվականի դրությամբ այն իջել էր արդեն 94%-ի, հետագայում այդ նվազման միտումը շարունակվել է եւ 18 թվականին արդեն 94% եւ առաջի երամսյակում արդեն ունենք 92% ցուցանիշ։ Պատվաստվողների նվազագույն ցուցանիշը պետք է 95% լինի, մինչդեռ մի շարք մարզերում 60% է։ Հանրապետության առնվազն 92 համայնք մեծ ռիսկի տակ է։ Հարևան Իրանում էլ պոլիոմելիդի հարուցիչ է հայտնաբերվել։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունից են հայտնում։ Նախարարության ներկայացուցիչ Գայանե Սահակյանը մտահոգ է, նա կարող է նպաստել պոլիոմելիդի հետ վերադարձին։ Մեր երկրում այդ հիվանդությունը չի եղել հեռավոր 90-ականներից։ Եթե նախորդ տարիներին ծնողները կարող էին հրաժարվել ինչ որ պատվաստումներից, բայց պոլիոմելիտի համար երբեք չէին հրաժարվում, հիմա իրենք պարզապես մոռացել են, թե ինչ է նշանակում պոլիոմելիտ, երբ ամեն մի փողոցում քայլելուց տեսնում էին հաշմանդամ երեխաներին եւ իմանում էին, որ այդ երեխաները փոքր հասակում դարել էին պոլիոմելիտ։ Պատվաստում են ինձ երեխաներին, թե ոչ, փորձեցինք ճշտել քաղաքացիներից։ Պոլիոմելիտի դեմ պատրաստել եք արդեն։ Այո, դե իրան պետքա պատրաստել ենք։ Ոչ։ Ինչո՞ւ։ Որովհետեւ մեր բժիշկները սխալ դեղեր են սարսել սկզբ։ Փաստեր գիտեմ, հա։ Լիքո երեխեքի վնաս են տվել։ Հենց ծնված օրվանից, առաջին օրվանից պատվաստել ենք ու շարունակելու ենք պատվաստել։ Այդքան էլ չեմ վստահում, ճիշտ ասած։ Մինչ մտածում եք պատվաստել, թե ոչ, Իրանից եկած ձեր բարեկամներին ապահովության համար թույլ մի տվեք 1000 կամ փրշտան ձեր երեխաների մոտ։ Անահիտ Հովանեսյան, Արման Թովմասյան, Նորայ Շարբաթյան, Հայլուր։ Վարչապետը այսօր Գիտությունների ազգային ակադեմիայում հավաքված գիտնականներին հայտնել է իր գիտական երազանքը. Հայաստանը պետք է դառնա տաղանդների դրախտավար, բայց այդպիսինը չէ, գիտնականների զեկույցներից է երևում, նրանք դեռ երանի են տալիս անգամ սովետական տարիները։ Աղվանասոյանն է պատմում։ Վարչապետ Փաշինյանի գլխավորությամբ կայացավ տնտեսական հեղափոխության հիմնարարողի նիշերը Հայաստանում թեմայով գիտաժողովը։ Գիտությունների ազգային ակադեմիայի համեմատաբար երիտասարդ անդամները մոտ 70 տարեկան։ Ներկայացնում են իրենց տեսլականը 21-րդ դարի տնտեսության ապագայի վերաբերյալ։ Վարչապետի բացման խոսքից հետո սկսվեց զեկույցների շարքը։ Թեմաները տարբեր էին՝ ռազմարդյունաբերությունից մինչև հանքարդյունաբերություն և էներգետիկա։ Բոլոր զեկույցներում կարմիր թելով անցնում էր խորհրդային Հայաստանի գիտական ներուժի երբեմնի փառքը։ Ապագայի տեսլականն էլ հիմնականում տեսական ու ընդհանրական։ Մարդկությունն իր զարգացման տարբեր ժամանակաշրջաններում փոխել է վերաբերմունքը բնության շրջակա միջավայրի նկատմամբ։ Պայմանավորված տվել հասարակարգի անդամների պահանջմունքների և առույցով։ Զեկույցներում նաև շեշտվում էր կրթական համակարգի անմխիթար վիճակը, մասնագետների պակաստ ու սխալ մասնագիտություններ ընտրելու սովորությունը։ Այս զեկույցներից հետո կրթության և գիտության նախարար Արայիկ Հարությունյանը նկատողություն արեց գիտաժողովի մասնակիցներին։ Նրան վրդովեցրել էր այն փաստը, որ գիտաժողովին ներկա չէին տնտեսագիտական և ագրարային համալսարանների ղեկավարները, ինչու նրանց չեն հրավիրել։ Մի տարօրինակ բանի մասին եմ հիմա ուզում ասել և ենթադրեմ, որ դա հետագայում կշտկվի։ Ես չեմ տեսնում այստեղ տնտեսագիտական թիվ 1 բուհի ղեկավարին կամ ղեկավարությանը։ Ես քիչ առաջ իմացա, որ նրան հրավեր չի գնացել, նրան հրավիրել եք հոդված տպագրելու և նա ինչ-ինչ հանգամանքներից չի ներկայացրել հոդված, բայց դա ընդհանրապես կապ չունի։ Դա ընդհանրապես կապ չունի, ձեր բոլոր ուղերձները ըստ էության ուղղված են նաև ձեզ համար մասնագետ պատրաստող բուհին։ Եվ այդ բուհի ղեկավարը կամ ղեկավարությունից այստեղ մարդ չկա։
Պարզվեց, որ լավ էլ հրավիրել են, նրանք նպատակը արմար չեն գտել մասնակցել։ Հրավեր առաջարկ ուղարկել եմ երկու ռեկտորներին էլ, և Ուրուցյանին, և Այրաբեջյանին։ Փոքրիկ բանավեճից հետո շարունակվեցին զեկույցները։ Համաձայն դրանց, Հայաստանի տնտեսության զարգացման և էներգետիկ անկախության համար կենսական կարևորություն ունեն վերականգնվող էներգետիկայի ենթակառուցվածքները։ Լուրջ լոկոմոտիվ կարող է լինել բարձր տեխնոլոգիական արտադրությունը։ Մի խոսքով, այն ամենն, ինչի մասին խոսում են տարիներ շարունակ, սակայն հայտնի սայլը դեռ տեղում կանգնած է։ Հաշվի առնելով, որ նոր տնտեսությունով, տեխնոլոգիական և կազմակերպական առումով էապես բաղթանում են արտադրական գործընթացները, նկատելիորեն մեծացնել միջդիսցիպլինար հետազոտությունների ֆինանսավորումը, խթանել ամենատարբեր մասնագիտությունների համար միջդիսցիպլինար կոմպետենցիաների զարգացումը։ Եզրափակիչ ելույթը Նիկոլ Փաշինյանինն էր։ Նա նույնպես խոսեց բարձր տեխնոլոգիաների կարևորությունից և ակադեմիայի գիտնականներին ներկայացրեց վերջին 25 տարիների ընթացքում արտադրության էվոլյուցիան և շեշտեց, որ Հայաստանը պետք է դառնա տաղանդների դրախտավայր։ Լավ լուրը այն է, որ 21-րդ դարում տնտեսության առաջատար շարժիչ ուժը դարձել են տեխնոլոգիաները։ Ինչու է սա լավ լուր մեզ համար։ Որտեղ տեխնոլոգիաները այն միջոցներն են, որոնք կարող են օգնել մեզ հաղթահարել մեր տրանսպորտային սահմանափակումները և բազմաթիվ այլ սահմանափակումներ։ Նրա խոսքով փորձագետների հետ ավելի հեշտ կգտնեն լուծման ճիշտ ուղիներ, չնայած հաճախ կարող են իրենց տեսակետները չհամընկնել։ Աղվան Ասոյան, Հայկ Խլախյան, Այլուր։ Այս գիտաժողովին շեշտեցին, որ Հայաստանում գյուղատնտեսությունը ոտքի չի կանգնում, որովհետև ով պատահի, առաջարկում է գյուղի փրկության իր ծրագիրը։ Երեք գուցե փրկվեր Տավուշի սահմանամերձ բերդը, եթե տարածքում լիներ գոնե մեկը, այն քննադատված հակակարգտային կայաններից, որ արտակարգ իրավիճակների նախարարը անգամ անարդյունավետ որակեց։ Կարկուտը նորից հարվածել է հողմշակողի աշխատանքին, կես ժամում ծառերին անգամ տերև չի մնացել, գրեթե ամբողջովին ոչնչացել է հացահատիկի բերքը։ Կարկուտը ծեծաստեղն է ծեծում սահմանամերձ Բերդի տարածաշրջանում մոտ կես ժամ տևած կարկուտի մասին, այսպես են խոսում բնակիչները։ Դրոպետների ընթացքում սրբել տարել է գյուղացում մեկ տարվա չարչարանքն ու ապրուստի միջոցը։ Բնակիչները երևի շրջակա տարածքների սրբած չկա։ Հիմա ասենք ես պահին, որ նայում ես երևի 80-90-100% լրիվ վնասած է, ինչ կա։ Ցորենը հատված կա ընդեղել ալերի ասենք ոնց որ հնձած լինի։ Բերդ խոշորացված համայնքի 17 բնակավայրերից և ոչ մեկին չի խնայել բնությունը, որոշ բնակավայրերում մշակաբույսերն ամբողջովին են հողին հավասարվել։ Հիմնականում ցորենի դաշտերը մոտ 2000 հեկտար ցորենի դաշտ ունենք, այս պայհաշվարկով մինիմում 1000 հեկտարի վնասված ցորենը։ Մի քանի տարի առաջ եղելա չեն հատկացրել։ Գյուղատնտեսական փորձնական ծրագրով այստեղ առաջին անգամ ոսպ և գարող են ցանել, կարկուտից հետո սածիլներից ոչինչ չի մնացել։ Համայնքապետը ասում է, տարի չի հիշում, որ չինչինում կարկուտը չավիրի ողջ բերքը, բայց ինչպես չինչինը, այնպես էլ հարևան բոլոր համայնքները կարկտապաշտպան համակարգեր չունեն։ Վնասի փոխհատուցում կամ աջակցություն 7 տարվա համայնքապետը չի հիշում, միշտ էլ հանձնաժողով կազմվել է վնասի չափը գնահատվել, աջակցություն այդպես էլ չի եղել։ Գյուղնախարարությունից ասում են, նախադեպն արդեն ունեն, 2018 թվականի աշնանը առաջին անգամ վնաս կրած գյուղացին հասցեական աջակցություն է ստացել։ Անցյալում ուրեմն որոշակի քանակությամբ ասենք ծերմացումներ էր տրվում, կամ դիզվարելիք ինչ-որ քանակություններ, կամ պարարտանյութեր, կամ ուղղակի հողի ջրի ուրեմն վճարների որոշակի մասնակի փոխհատուցումներ կատարում պետության կողմից, բայց առաջին անգամ 18 թվականի աշնանը մենք հասցեական աջակցություն ցուցաբերեցինք։ Հույս ունեմ ես, որ մենք կամփոփենք արդյունքները և ամբողջ տարվա կտրվածքով մենք կներկայացնենք կառավարությունը։ Անցյալ տարվա օրինակից ելնելով կարծում եմ կլինի համապատասխան վերաբերում։ Կարկուտից տուժած այս համայնքները աջակցություն կստանան թե չէ, պարզ կլինի տարեվերջին, կախված թե տարվա ընթացքում քանի համայնք և ինչ չափի կտուժի բնական աղետներից։ Չնայած ամռանը 10 օր է մնում, բայց եղանակը դեռ ամառային չէ, մայրաքաղաքն էլ կարծես պատրաստ չէ պարբերաբար տեղացող հորտանձրևներին։ Երևանի Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանում մոտ 30 րոպե տեղացած անձրևից հետո արտակարգ իրավիճակ է ստեղծվել Շերամի փողոցում։ Կադրերը ձեր էկրաններին են։ Թե ինչ եղանակային անակնկալների սպասել վաղը Լիլիթ Խալաթյանը գիտի։ Լիլիթ, խնդրեմ։
Բարի երեկո, վաղը հանրապետության առանձին շրջաններում սպասվում է անձրև և ամպրոպ, որոշ հատվածներում հնարավոր է նաև կարկուտ։ Ամպրոպի ժամանակ որոշ վայրերում կլինի քամուշ գնացում 18-20 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանն աստիճանաբար կբարձրանա 2-3 աստիճան։ Շիրակում, Լոռիում և Տավուշում տեղումները կշարունակվեն վաղը նաև մայիսի 23-ին և 24-ին։ Գիշերը սպասվում է 8-ցերեկը 21-26 աստիճան տաքություն։ Արագածոտնում, Կոտայքում և Գեղարքունիքում առավոտյան ժամերին սպասվում է փոփոխական անապատմություն։ Ջերմաստիճանը ցերեկային ժամերին կբարձրանա ևս 2 աստիճան։ Գիշերը սպասվում է 14-ցերեկը 28 աստիճան տաքություն։ Վաղը առանց տեղումների եղանակ է լինելու Արմավիրում և Արարատում, կտաքանա մինչև 29 աստիճան։ Ավելի հարավ Վայոց ձորում և Սյունիքում օթերևութաբանները կանխատեսում են առանց տեղումների եղանակ։ Լեռնային շրջաններում սպասվում է 21, հովիտներում մինչև 30 աստիճան տաքություն։ Տեղափոխվենք Արցախ, որտեղ վաղը տեղումներ չեն լինի, գիշերը սպասվում է 15, ցերեկը 28 աստիճան տաքություն։ Իսկ մայրաքաղաքի առանձին հատվածներում վաղը կեսօրից հետո հնարավոր է կարճատև անձրև և ամպրոպ, այս գիշեր սպասվում է 15, վաղը ցերեկը 29 աստիճան տաքություն։ Մայիսի 22-ին սպասվող եղանակն այսպիսին է առայժմ։ Եվ վերջում մոտ 150 տուն են արդեն կառուցել միասին Վիվասել MTS-ն ու Fuller տնաշինական կենտրոնը։ Տարեվերջին նորամուտը կտոնի նաև Սահակյանների ընտանիքը։ Այստեղ մենք ենք մնում, ես կինս, երեխեքս։ Էսի խոհանոց, հա։ Տենց մի բան են։ Այդ մի դոմիկից այդտեղ միջանց քաշինած, այդտեղից անցնում ենք այս մի դոմիկեն։ Այսպես արդեն 30 տարի, ճիշտ ինչպես մանկության խաղում, տունտունիկի պես, սա պայմանական խոհանոցն է, սանընջարանը, երկու տնակն էլ իրար են միանում փայտաշեն միջանցքով։ 3 տարեկան էր Սերոժան, երբ երկրաշարժից փլվեց իրենց տունը, մահացան եղբայրն ու հայրը, այսօր արդեն 3 տարեկան է Սերոժայի որդին, նույն տնակում են, նույն պայմաններում։ Երեխեք շարժվել ու տեղ չունեն տան մեջին, շատ դժվար է, նույնիսկ ջուր չունենք, դրսից ենք ջուրը բերում, ձմերը շատ դժվար է, չեն կարող տաքացնենք նույնիսկ, մինչև ժամը 1-2-ը նոր սկսում է տքանալը, ամառն էլ վառվում ենք մեջին։ Լուբան պատմում է, որ երազում էր ընդարձակ տուն հարց գնալ, որ երեխաները կարողանան տանը ազատ վազվզել։ Լուբայի և ողջ ընտանիքի երազանքը տարիներ անց իրականություն կդարձնեն Fuller տնաշինական ընկերությունն ու Վիվասել MTS-ը։ Իրենց ասում ենք, որ եղեք ամուր ցերտեղը, մենք անպայման մեր գործընկերների հետ միասին կհասցնենք նախքան տարին ավարտվի ունենալ կամ ունենակ առաստաղ ձեր գլխի վրա։ Սահակյանների ընտանիքը տնակի կողքին քարաշեն տուն սկսել է կառուցել տարիներ առաջ։ Սոցիալական ծանր պայմաններում գործը գլուխ չէր գալիս։ Fuller տնաշինական ընկերության ու Վիվասել MTS-ի ծրագրի շնորհիվ տարեվերջին 30 ամյա դադարից հետո նորից տուն կունենան սահակյանները։ Գյանե Բալե, Հայլուր։ Այսքան էր մայիսի 21-ի լրահոսում, շնորհակալություն ուշադրության համար և հաջորդ երեկո բոլորիդ։